Ադրբեջանի կառավարությունը մասնավոր ընկերություններին հրավիրում է ներդրումներ անելու քարվաճարում հանքային ջրի արտադրության գործարանի և առողջարանի կառուցման նախագծերում։ Ինտերֆաքս լրատվական գործակալության հետ զրույցում Ադրբեջանի կառավարությունից հայտնել են, որ ընդհանուր նախագիծը գնահատվում է 1.800.000 դոլար։ 44-օրյա պատերազմի ընթացքում Ադրբեջանի վերահսկողության տակ է անցել ջերմաջուր, ադրբեջանական անվանումը Իստիսու խոշոր բնական աղբյուր, այն գտնվում է Թարթար գետի ափին, վաճար քաղաքից դեպի հարավ, ջերմաջուրը հարուստ է բնական տաք աղբյուրներով, տեղի հանքային ջուրն ունի բուժական հատկություններ և բաղադրությամբ նման է Կարլովի վարի և Ջերմուկի հանքային ջրերին, այն օգտագործվում է բուժական լոգանքների համար։ Ադրբեջանի կառավարության տվյալներով երկրի հանքային ջրի ընդհանուր պաշարների 33%-ը գտնվում է Քարվաճարի և Բերձորի շրջաններում։ Իրանի իշխանությունները հայտնում են երկրի օդատիեզերական ոլորտի առաջատար երկու պաշտոնյաների մահվան մասին։ Պաշտոնական աղբյուրների համաձայն 7000 պաշտոնյաները զոհվել են առաքելության ընթացքում, նույն օրը երկրի տարբեր շրջաններում մահվան հանգամանքների մասին չի հաղորդվում։ Թեհրանը նախկինում Իսրայելին է մեղադրել իրանցի ռազմական գործիչների և միջուկային տեխնոլոգիաների փորձագետների սպանությունների համար։ Հունիսի 13-ի առավոտյան 18000 տոննա ուկրաինական եգիպտացորենով բեռնված նավը հասել է Իսպանիայի հյուսիսարևմուտքում գտնվող նավահանգիստ, երթուղին անցնում էր Բալթիկ ծովով։ Ուկրաինա-ռուսական ներխուժման սկզբից ի վեր սահաց հատիկի առաջին առաքումն է, որը ծովային ճանապարհով հասել է Եվրամիության երկիր, այս մասին հայտնում է CNN-ը։ Ուկրաինայի արտգործնախարարի տեղակալ Դմիտրո Սենիկը նախորդին Ռոյթերզին ասել է, որ Կիևը նոր երթուղի է մշակում Ռումինիայի, Լեհաստանի և Բալթյան երկրների կրների տարածքով 22 միլիոն տոննա հացահատիկն արտահանելու համար։ Ուկրաինան հացահատիկ արտահանող 4-րդ երկիրն է աշխարհում, պատերազմի պատճառով արգելափակված են Ուկրաինայի նավահանգիստների մեծ մասը։ Անցած օրերին Թուրքիան պատրաստակամություն է հայտնել օգնելու Ուկրաինային նավահանգիստների ապաշրջափակման հարցում, սակայն ուկրաինական իշխանությունները մտավախություն ունեն, որ Ռուսաստանը կարող է օգտագործել ծովային միջանցք Օդեսայի վրա հարձակվելու համար, եթե նավահանգիստների մուտքը ականաձերծվի։ Ուկրաինայում խաղաղություն հնարավոր է, սակայն գլխավոր հարցն այն է, թե դրա համար Կիևն ինչ գինե վճարելու, այս մասին հայտարարել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը, հավելելով, որ արևմուտքի խնդիրն է անել այնպես, որ Կիևը ստիպած չլինի տարածքային զիջումների և անկախության կորստի գնալ։ Նրա խոսքերով Ուկրաինան պատրաստ չէ խաղաղության ամեն գնով։ Ստոլտենբերգի կարծիքով ռազմական գործողությունների դադարեցման ամենալավ ուղին Ռուսաստանի նախագահի կողմից պատերազմից հրաժարվել ն է, քանի որ միայն Կրեմլն է պատասխանատու պատերազմի համար։ Ֆրանսիայում խորհրդարանական ընտրությունների առաջին փուլում նախագահ Էմանյուել Մակրոնի գլխավորած Դաշինքը և ձախակողմյան ուժերի կոալիցիան Ժան-Լյուկ Մելանշոնի առաջնորդությամբ հավաքել են գրեթե նույնքան քվե, յուրաքանչյուրը մոտ 25%։ Նախնական հաշվարկի համաձայն 3-րդ տեղում Մարին Լպենի աջակողմյան ուժն է ավելի քան 18.5%։ Քվեարկությունն անցկացվել է Ֆրանսիայի 5-րդ հանրապետության պատմության մեջ ամենացածր մասնակցությամբ։ Պաշտոնական տվյալների համաձայն ֆրանսիացի ընտրողների ավելի քան 52%-ը չի մասնակցել քվեարկությանը։ Ընտրությունների երկրորդ փուլը տեղի կունենա մեկ շաբաթից։